Բարև ես Սերինան եմ, մինչև վիդեոին անցնելը անպայման մտի հետևի իմ երկրորդ էջին, լինքը կդնեմ ներքևում, այնտեղ անում ենք ուղիղ եթերներ ու շատ ավելի ժամանակ ենք անցկացնում։ Իսկ այսօր ես նկարում եմ ձեր սիրած վիդեոներից, բայց այսօր փորձելու ենք քաղցրավենիքներ։ Արդեն երևի վիդեոյի անունից հասկացաք ինչ ա ձեզ սպասվում։ Այսօր փորձելու ենք քաղցրավենիքներ ու ուզում եմ կհավանեք։ Համել ուզում եմ իմ ձայնի խզվածության համար ներողություն խնդրել, քանի որ ես հիվանդ էի, հիմա իմ ձայնը այդքան էլ լավ վիճակում չի, բայց ամեն դեպքում դա մեզ չի խանգարի նկարել վիդեոյի փորձը քաղցրավենիքներ, ինչևից է։ Այ հիմա սկսենք։ Ուրեմն առաջինը մենք փորձում ենք սա։ Ես միշտ ուզել եմ փորձեմ սրանից, որովհետև ինձ ահավոր հետաքրքիր ա եղել, ովքեր չգիտեն, ես միշտ սիրել եմ լիկյորով կոնֆետները ու իմ ամենասիրելի խմորեղենը առաջ եղել ա հարբած բանը, ու դրա համար ինձ ահավոր հետաքրքիր ա եղել սրա համար նման ա այդ խմորեղենին, թե չէ չգիտեմ։ Մի քիչ պատկերացումները ուրիշ ա ու լավն ա սրա մասին։ Հիմա եկեք փորձենք։ Ինքը սենց ա, հոտը դառն ա, ուզում են դառը կոնֆետների նման ա, բայց ոնց որ ես պատկերացնում էի մեկին մեկ բռնում ա, 100% նույն համնա, որ ես պատկերացնում էի այն, չսենց մի քիչ արդեն չորացած բալի համը, այն տորտիկի վրա որ կա, ես էլ սենց էլ պատկերացնում էի, այնց որ գնահատում եմ 10-ից, նու 6, ես ասեմ, որ քաղցր հիմնական ուտելուց հետո այնքան որ համի համար եմ ուզում, թե չես քաղցր առհասարակ շատ չեմ սիրում ու չեմ ուտում, բայց այսօր եկեք բացառություն անենք, չգիտեմ կկարանամ ուտեմ այսքանը թե չէ, բայց դե հաջորդը եկեք փորձենք էսի, ու չէ, սրանք ոչ մեկը գովազ չի, ինձ ոչ մեկ փող չի տվել, որ ես գովազանեմ։ Ուրեմն ասեմ, որ ես կիտկատն այդքան էլ չեմ սիրում, то есть սովորական կիտկատի մասին ա խոսքը։ Հիմա փորձում ենք սրա, այս ինչի համար էր, ոբշեմ, ռոզվին, ինձ թվում ա սա ելակի ա երևի, չգիտեմ, խոսքով, եկեք փորձենք, տեսնենք սովորական կիտկատի, սովորական կիտկատն ա ավելի շատ դուրս գալիս, թե սա։ Ասեմ, որ հոտը ելակի հոտ ա, հոտը շատ լավն ա ու տեսքը շատ սիրուն է, ես այս սնց ես գույների համադրությունը շատ եմ սիրում, ձևը շատ սիրուն է, մնում ա համը, եկեք փորձենք։ Լավն ա, գիտեք ոնց, տակը իսկական կիտկատի համա, սովորական, վրան մի քիչ ելակի համով, բայց այն իմ պատկերացած քաղցրը չի, ես շատ քաղցր էի պատկերացնում, բայց շատ լավն ա, չէ, եթե հաշվի առնենք, որ ես կիտկատ չեմ սիրել ու ես դուրս եկավ, ես կգնահատեմ 10-ից 8։ Իրականում ես վիդեոն ինչ հատ օգնում ա, որ ես փորձեմ նոր բաներ, որովհետև եթե ես մի բան ուտում եմ, այդ ինձ դուր ա գալիս, ես դրանից բացի ոչ մի բան չեմ ուտում, կենտրոնանում եմ դրա վրա, ոնց որ եղել ա իմ հետ գիրոսի հետ, ովքեր որ գիտեն, գիրոսը ու յանի սոկը, ես ինքն փորձել եմ ու դրանից այն կողմ էլ ոչ մի բան չեմ հավանել, ու սա շատ տավա, որ ես բացի դրանից փորձում նոր բաներ ու ավելի շատ բաներ ես սկսում դուրս գալ բացի մի բանից, մի քիչ խառը ասեցի, բայց ինձ թվում ա հասկացեք միտքը։ Իսկ հաջորդը մենք փորձում ենք սա, այսօր մի քիչ Nestle-ի բաները շատ ա, բայց կարկալում եմ սա գովազ չի, ինձ ոչ մեկ փող չի տվել, ասեմ, որ սենց բատոնչիկներ, ես շատ հավանում եմ, բայց փորձել եմ միշտ մի ֆիրմայինը, որի անունը հիմա չեմ սիրում, չեմ հիշում, բայց ինձ շատ ադրեկել, ես շատ եմ սիրում, հիմա եկեք փորձենք սա ու տակը շոկոլադայի ա, իսկ վրան այս սենց ա։ Բզեց, ես են հիմ փորձածներին տվեց անցավին, 10-ից
տաս շատ վաներ։ Դե ինչ այսօրվա համար երևի թե այսքանը, այսօր սահմանապարտվենք այսքանով, ես էլ համար չեմ կարա քաղցրտեմ, արդեն այսօր դոզած գերազանցեցի։ Եթե էլի կուզենեք այս ֆորմատի վիդեոները, անպայման կերեք, դնեք լայքեր, հետևեք իմեջին, նաև կարող եք հետևել իմ երկրորդ էջին, ընտանում ենք ուղիղ եթերներ ու շատ հավես ժամանակ ենք անցկացնում, ինքը կդնեմ ներքևում, եթե կուզեք անպայման կարող եք հետևել, իսկ մենք կհանդիպենք շատ շուտով, բայց